բանալի ունի դժվարությունները իր կյանքի մեջ հաղթահարելու Ցուլ համաստեղության տակ ծնված մարդիկ։ Սիրելի Ցուլեր, ձեր ամենացավոտ կողմը այն է, որ երբ որ դուք ձեզ զգում եք ոչ ապահովված, երբ որ դուք զգում եք, որ ձեր թիկունքը բաց է, այսինքն դուք ոչ մի բանի վրա չեք կարողանում հիմնվել։ Դա և հոգեպես դուք զգում եք ձեզ մենակ, և ֆինանսապես եք դուք զգում ոչ ապահովված բոլոր ոլորտներում, դա և ձեր ֆինանսական էներգետիկան է, ձեր հոգեկան, հոգեբանական էներգետիկան է։ Ընդհանրապես մեր սիրելի Ցուլերը, եթե իրենք չեն զգում իրենց ոչ մի ոլորտում ապահովված, իրենք վախենում են առաջ գնալ, իրենք վախենում են զարգանալ։ Շատ դեպքերում մեր սիրելի Ցուլերը իրենք իրենց զգում են անպաշտպան, իրենք չեն հավատում իրենց ներքին էներգետիկային, իրենք չեն հավատում տիեզերքին, չեն հավատում իրենց նախախնամությանը տված հնարավորությանը, և այդ վախերը չեն թողնում, որ մեր սիրելի Ցուլերը իրենք առաջ գնան, զարգանան։ Սիրելի Ցուլեր, ձեր հիմնական բանալին, որպեսզի դուք կարողանաք այն, ինչ որ ձեզ համար նախատեսված է, ձեզ հասանելի լինի, դուք հավատաք և տիեզերքին, հավատաք և ձեր ուժերին, և ձեր հնարավորությանը, նաև ձեր կյանքը այնպես ապրեք, որ դուք ձեր թիկունքում ունենաք բալանս և ֆինանսականի հետ կապված, և հոգեբանական աջակցության հետ կապված, նման, երբ որ դուք կարողանաք նման բալանս ստեղծեք, այլևս այդ վախերը չեն լինի, և ինքնըստինքյան դուք անընդհատ ձեր հաղթանակները կունենաք։ Սիրելի Ցուլեր, դուք ձեր էներգետիկան, ձեր մտքի էներգետիկան, ձեր հնարավորությունը չպետք է կապեք ձեր կյանքը մի այդ մեկ ոլորտի հետ։ Ընդհանրապես ձեր ձեռքից ամեն ինչ գալիս է, դուք ունակ եք ամեն ինչ անելու։ Դրա համար դուք պետք է չբավարարվեք միայն մեկ գործունեությամբ, նկարել, երգել, արտասանել, ֆիզկուլտուրայով զբաղվել, բիզնես ունենալ, դուք պետք է տարբեր զարգացման հնարավորություն ունենաք։ Դուք պետք է տարբեր գործունեություններով զբաղվելու հնարավորություն ունենաք, որ եթե Աստված ոչ անի, ձեր կյանքի որևէ բնագավառում ինչ-որ խնդիրներ լինի, դուք դրան նայեք թեթևորեն, որովհետև գիտեք, որ այն մյուս բնագավառներում դուք բարգավաճում եք, դուք աճում եք և ինքնըստինքյան, երբ որ պաշտպանված եք, դուք այդ խնդիրներն էլ ինչ որ կա ձեր կյանքի մյուս ոլորտում, դուք կարողանում եք այդ խնդիրները լուծել։ Ձեր բանալին, սիրելի Ցուլեր, ձեր ձեռքում է։ Կարողացեք և հավատալ ձեր ուժերին, կարողացեք հավատալ նախախնամության աստվածային ուժերին, նաև ինքներդ ձեզ համար զարգացման համար բալանս ստեղծեք, երբ որ հիմք եք ունենում, ապահովված եք լինում և առաջ եք գնում և